հայրենակիցները պետք է լավ իմանան, եթե Փաշինյանի հետ են, ուրեմն կռվում են Աստծո դեմ։ Կռվում են այն ամենի դեմ, որը մենք դարերով, հազարամյակներով մեզ համար համարել ենք արժեք, որի համար մենք անգին զոհեր ենք տվել, զոհողություններ է ունեցել այս մեր ժողովուրդը, այդ արժեքները պահելու համար, հայ մնալու համար։ 2000 տարի, գրեթե 2000 տարի, գրեթե, հա, 2000 տարի քրիստոնեությունը Հայաստանում կա, իսկ 1725 տարի քահանայապետությունը մեր չի ընդհատվել։ Երբեք ու երբեք չի ընդհատվել։ 132-րդ կաթողիկոսը Հայաստանում քրիստոնեությունը տարածող առաքյալի Սուրբ Թադեոսի գահի ժառանգն է, չէ՞, գահի տիրակալ, գահի ժառանգորդն է։ Եւ չի կարելի այսպիսի բան անել եւ չի կարելի սատարել Փաշինյանին։